Fortuna Yeterum Kiraknoria Molorakne Barevdes. Եվ այսպես անցնող շաբաթ լրացավ 5-րդ տարին, որ Լոռու մարզպետի պաշտոնը զբաղեցնում է Արթուր Նալբանդյանը։ Ֆորտունայի հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը բացառիկ հարցազրույց է ունեցել մարզի ղեկավարի հետ։ Խոսվել է 5 տարիների ընթացքում կատարված աշխատանքների մասին, նախանշվել են անելիքները, անադարձ է կատարվել խնդիրներին։ Հարցազրույցը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը ամբողջությամբ։ Հայկերի հեռուստադիտողներ, արդեն 5 տարի Լոռու մարզի ղեկավարում է Արթուր Նալբանդյանը։ Այսօր մենք հյուրընկալվել ենք Արթուր Նալբանդյանի աշխատասենյակում, ունենք բացառիկ հնարավորություն հարցազրույցի։ Պարոն Նալբանդյան, շնորհակալություն եմ հայտնում այս հնարավորության համար, նաև Ֆորտունայի հեռուստաընկերության տնօրենի աշխատակազմի անունից ճերմորեն շնորհավորում եմ ձեզ ֆորտունայության 5 տարիների կապակցությամբ մարզպետի կարգավիճակում։ Եվ առաջին հարցը, որ ուզում եմ ուղղել, ինչ ունենք և ինչ չունենք այսօր։ 5 տարի անց ինչ կարող եք ասել։ Հարցը չափազանց գլոբալ է ինձ համար։ Ունենք այն, ինչ ունենք, և վստահ եմ ու համոզված, որ ապագայում ավելին ենք ունենալ։ Համենայն դեպս, եթե փորձում ենք հասկանալ այս 5 տարիների մեր կողմից կատարված աշխատանքը, ապա պետք է ասեմ, որ գրեթե բոլոր ոլորտներում իհարկե առաջխաղացում մենք ունենք, բայց դրան զուգահեռ կան նաև բազմաթիվ խնդիրներ, որոնք կապված չեն զուտ մեր գործառույթների հետ։ Խոսքս վերաբերվում է հատկապես սոցիալական խնդիրներին։ Բնականաբար մենք ինքներս այս 5 տարիների ընթացքում ինքներս մեզ փորձում ենք նաև հաշվետվություն տալ։ Փորձում ենք հասկանալ, արդյոք մենք գոհ ենք մեր աշխատանքից, թե ոչ։ Փորձում ենք հասկանալ, կարող ենք անել ավելին, թե ոչ, որովհետև 5 տարին ինձ համար ոչ քիչ է, ոչ էլ շատ։ Եվ ամենակարևորը նա է, որ այս 5 տարիները այնքան արագ անցան, բայց հասկանում եմ, որ արագ անցնում են այն տարիները, երբ որ դու զբաղված ես։ Երբ որ դու զբաղված ես կոնկրետ աշխատանքով և լուրջ կատարում ես քո աշխատանքը, այս առումով իհարկե գնահատական տվողը ես չեմ, որ պետք է լինեմ, գնահատականը պետք է դա իմ աշխատակազմը և Լոռու մարզի բնակչությունը, բայց գործառույթային առումով պետք է ասեմ, որ այն խնդիրները, որ մարզպետանի առջև դրված է եղել այս 5 տարիների ընթացքում, ապա մեր թիմը, մեր աշխատակազմը համայնքի ղեկավարների հետ միասին գրեթե գործառույթային առումով, նորից եմ կրկնում, մենք մեր աշխատանքները 100%-ով կատարել ենք։ Սա իհարկե մեզ գոհացնում է, բայց մենք երբեք չենք գոհունակությունից այսպես պասիվանում, այլ ընդհակառակը փորձում ենք այդ գոհունակությունից ավելի ոգևորվել և վաղվա ապագայի նկատմամբ նոր ծրագրեր կազմել, ավելի երկարաժամկետ հեռանկարային ծրագրեր, որ կարողանանք ապագայում դրանք նույնպես հաջողությամբ իրականացնենք։ Պարոն Նալբանդյան, դուք Ալավերդի քաղաքապետի պաշտոնում էի մինչև մարզպետի պաշտոնը զբաղեցնելը և որպես մարզպետ համոզված եմ, որ դա ձեզ շատ օգնել է, այդ գիտեք ինչ է կատարվում համայնքում, գիտեք ինչ հարցում կարող է սվել համայնքի ղեկավարը, բոլոր ներկություններին այսպես տիրապետում եք և դա գնավ պետք է օգներ արդեն մարզպետի կարգավիճակում, այլ որ գործոններն են օգնել ավելի լավ աշխատել։ Գործոնները շատ են և բացի գործոններից նաև մարդու տարիների աշխատանքային փորձը նաև բերում է լրացուցիչ գործոններ, որովհետև շատ կարևոր է սա, բայց առաջին հերթին իրականում ոչ միայն Ալավերդու քաղաքապետի պաշտոնը, այլ նաև Թումանյան ցանցի տնօրեն պաշտոնն էլ ինձ չափազանց օգնեց, հատկապես մեծ կառույցում ղեկավար պաշտոնում աշխատելու համար։ Բայց ինչ վերաբերվում է տեղական ինքնակառավարմանը, ապա շուրջ 7 տարի իրոք տեղական ինքնակառավարման համակարգում աշխատելով, բնականաբար շատ հստակ պատկերացնում ես տեղական ինքնակառավարման յուրաքանչյուր հիմնախնդիր։
Շատ լավ պատկերացնում ես, թե համայնքի ղեկավարը որտեղ է թերացել, կամ համայնքի ղեկավարը արդյոք իրեն այն բոլոր երեք լիազորությունները պատշաճ մակարդակով կատարել է, թե ոչ, որովհետև համայնքի ղեկավարը երեք հիմնական լիազորություններ ունի, որ պետք է կատարի, դա պարտադիր լիազորություններն են, դա պատվիրակված լիազորություններն են, դա նաև կամավոր լիազորություններն են, որ համայնքի ղեկավարը ուղղակի պարտավոր է պատշաճ մակարդակով իրականացնել։ Այս առումով իհարկե համայնքի ղեկավարը այդ լիազորություններից բացի ունի նաև թե բարոյական, թե մարդկային շատ գործառույթներ, աշխատանք, որ պետք է նույնպես իրականացվի համայնքի ղեկավարի կողմից։ Իհարկե դա ինձ օգնել է, որպեսզի ես կարողանամ մեր 113 համայնքի ղեկավարների հետ տեղական ինքնակառավարման մասին օրենքով աշխատեմ և առաջնորդվեմ, բայց ամենակարևորը հիմքում ոչ թե իմ իմացությունն է տեղական ինքնակառավարման մասին, այլ ամենակարևորը հիմքում զուտ մարդկային ճիշտ հարաբերություններն են, որովհետև ես 7 տարի գրեթե Լոռու մարզի բոլոր համայնքի ղեկավարների հետ համատեղ աշխատել եմ և ընկերություն եմ արել։ Եվ այդ ճիշտ մարդկային հարաբերություններն է, որ մենք համայնքներում այսօր խնդիրներ գրեթե չունենք գործառույթային առումով, նորից պետք է կրկնեմ, որովհետև համայնքներում հիմնախնդիրները չափազանց շատ են։ Չափազանց շատ են, և ես հասկանում եմ, որ համայնքի ղեկավարը կամ ավականին իր բյուջեով ի վիճակի չի այդ հիմնախնդիրները լուծել, և մենք որպես տարածքային կառավարման մարմին արդեն փորձում ենք պետական բյուջեի միջոցներով կամ այլ ֆինանսական աղբյուրներով հնարավորության սահմանում աջակցել կոնկրետ տվյալ համայնքին, որպեսզի այդ հիմնախնդիրը օր առաջ լուծվի։ Իհարկե նորից եմ կրկնում, հիմնախնդիրները շատ են, բայց բնականաբար ամեն ինչ անելու ենք, որ առաջիկայում նույնպես այն մեծածավալ աշխատանքները, որ իրականացվել է վերջին 5 տարիներին, նույնպես լինի շարունակական։ Շատ բարի, պարոն Հովանդյան, այսպեսի մի հարց, երբ որ ես ուսումնասիրում եմ կամ 5 տարիների ընթացքում այսպես ուշադիր հետևում եմ, թե մարզպետարանը որ ոլորտներին է առավել մեծ ուշադրություն դարձնում, իսկապես հնարավոր չէ առանձնացնել գյուղատնտեսություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ, մշակույթ, այսպես ամեն առումով ձեր անհատական մոտեցումները շատ հայտնի են բոլորիս։ Ուզում եմ ամենագլխավոր ձեր 5 տարիների ձեր առանձնացնեք, որոնք եք համարում այդ ձեր Սարգսյան, ես չգիտեմ մեր ժամանակը կհերիքի թե չէ, բայց գրեթե բոլոր ոլորտներում մենք առաջխաղացում ունենք։ Եթե խոսքս ուղղեմ դեպի արդյունաբերության ոլորտ, ապա ճիշտ է, արդյունաբերությունը այս շրջանում մի փոքր հետ է նահանջել ընդհանուր համաշխարհային շուկայի հետ կապված, բայց ծավալներին առումով պետք է ասեմ, որ մարզը եզակի է։ Եզակի է հատկապես Թեղուտի բացումից հետո, որովհետև Թեղուտի բացումից հետո նաև Ալավերդի ACP գործարանի ծավալները մեծացավ արտադրական, և այս առումով Հանրապետության աճի մեծ մասը, ոչ թե Լոռու մարզի, այլ Հանրապետության աճի մեծ մասը ապահովում են հենց այդ երկու ձեռնարկությունները։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ մենք Ստեփանավանում մի փոքր խնդիր ունեցանք կապված Սագամարի հետ, այս պահին այն չի գործում։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ Քիմպրոմը, որ արդյունաբերական խոշոր հսկա էր մեր մարզի համար, այս պահին չի գործում, և հեռանկարում առայժմ փոքրիկ բանակցություններ են ընթանում նրա հետագա մասնակի աշխատանքի հետ կապված, այսօր դրական բան ասել չեմ կարող, բայց զուտ եթե հաշվետու լինենք արդյունաբերության մասով, ապա Հանրապետությունում իրոք արդյունաբերության աճի տեմպերը Լոռու մարզում շատ բարձր է։ Գյուղատնտեսության ոլորտում ուղղակի փորձեմ համատական դնել վերջին 5 տարիների կտրվածքով, երբ որ 2011 թվականին ես նշանակվեցի Լոռու մարզպետ, միայն մարզի վարելահողերի շուրջ 50% էր օգտագործվում։ Այսինքն մարզում ունենք 42,000 հեկտար վարելահող, և այդ վարելահողերի միջև 50% էր օգտագործվում։ Այս պահի դրությամբ արդեն մենք 70%-ը անցել ենք, և բնականաբար վարելահողերի ավել օգտագործումը բերում է արդեն բերքի ավել տոկոսների։
Լուսատնտեսության ոլորտում ոչ միայն ասենք դաշտավարությունն է հաջողություն արձանագրել վերջին 5 տարիներին, այլ նաև անասնապահությունը, որովհետև անասնագլխաքանակը գրեթե ամեն տարի աճել, բացի 2013-14 թվականներին, որովհետև խոզերի անկում ունեցանք հատկապես Թումանյանի տարածաշրջանում, աֆրիկյան ջանտախտ այդ հիվանդությունը տարածված էր եւ խոզերի գլխաքանակը նվազեց, բայց դրան զուգահեռ աճեց նաեւ փոքր եղջերավոր եւ խոշոր եղջերավոր անասունների դիմ։ Էնպես որ գյուղատնտեսական ոլորտում նույնպես մենք լուրջ հաջողություններ ենք արձանագրել, իհարկե սա նպաստեց նաեւ կառավարության այն լուրջ կարևոր ծրագրերը, որը մինչ օրս իրականացվում է, դա հողօգտագործողների աջակցությունն է տարբեր տարբերակներով՝ դիզվառելիք, սերմացու, պարարտանյութ եւ այլ եւ այլ։ Պետք է ասեմ, որ մենք լուրջ հաջողություններ արձանագրեցինք նաեւ ՏՏ ոլորտում։ Սա ես ամենակարևոր մեր ձեռքբերումներից մեկն եմ համարում, որովհետեւ դուք գիտեք, այս տարի արդեն կբացվի Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, որի հետ մեծ հույսեր ենք կապում։ Սա երկարաժամկետ ծրագիր է եւ 21-րդ դարում տեխնոլոգիական կենտրոնը, պետք է ասեմ, որ Վանաձորը ու ընդհանուր մարզը շատ արագ տնտեսության աճ կգրանցի, բացի այդ մենք ՏՏ ոլորտի հետ հույսեր կապելով փորձում ենք չկենտրոնանալ զուտ տեխնոլոգիական կենտրոնի վրա եւ դրան զուգահեռ փորձելու ենք մի շղթա ստեղծենք, որպեսզի կարողանան յուրաքանչյուր սերունդ օգտվի ՏՏ ոլորտի հնարավորություններից, այսինքն ունենալու ենք այն բազան, այն հիմքը, որը հետո արդեն կդառնա հետագա մեր աշխատանքների համար կայուն հիմք ՏՏ ոլորտը զարգացնելու համար։ Խոսքս վերաբերում է Թումո կենտրոնին, որի շինարարությունը ինձ թվում է այս տարի մենք կսկսենք, մի փոքր տեխնիկական խնդիրներ կան, ինձ թվում է առաջիկա 1-2 ամիսներին այդ խնդիրներ կլուծեն։ Ուզում եմ ձեռքբերումներից նշել նաև Smart կենտրոնը, որը մենք իրականացնում ենք ԿՈԱՖ կազմակերպության հետ, Մանուկներ հիմնադրամի հետ, եւ այնտեղ շուրջ $5 միլիոն ներդրումային ծրագիր է իրականացվում։ Դուք գիտեք, որ դսեղ տանող ճանապարհի եւ Դեպետ գյուղի այդ խաչմերուկի վրա արդեն շինարարության ընթացքի մեջ է եւ աշնանային նույնպես կավարտվի, դա հիմնականում գյուղական համայնքների համար ենք փորձելու ստեղծենք, եւ ես համոզված եմ, որ ՏՏ ոլորտը այդ Smart կենտրոնում նույնպես արագ տեմպերով կզարգանա եւ այդ շղթան, այսպես ասած, կփակվի։ Այնպես որ մեզ համար կարևոր ճյուղ է նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Մեզ համար շատ կարևոր ճյուղ է նաեւ տնտեսության մեջ ቱրիզմի զարգացումը, որովհետեւ մեր մարզը, գիտեք, ունի բոլոր այն ቱրիզմի զարգացման համար նպաստավոր պայմանները, որպեսզի մենք տնտեսության այդ արագ զարգացող ճյուղը կարողանանք զարգացնել։ Այնպես որ այս պահի դրությամբ նորից եմ կրկնում, բոլոր ոլորտներում ունենք ձեռքբերումներ, բայց փոքրիկ թվային ինֆորմացիա տամ, որ վերջին 5 տարիներին զուտ առողջապահության ոլորտում շուրջ $3 միլիարդ շինարական աշխատանքներ են իրականացվել առողջապահության ոլորտում։ Սա աննախադեպ երևույթ է եւ վերջին տարիներին նման բան չի եղել։ Մյուս տարի մենք արդեն կունենանք Վանաձորի բժշկական կենտրոնը, լրիվ վերազինված նոր բժշկական սարքավորումներով եւ գույքով, մենք արդեն աշխատում ենք դուրս մասնագետներ հրավիրենք դրսից, իհարկե նաեւ մեր մասնագետներն են վերապատրաստվում, նեղ մասնագետների կարիք իհարկե դեռ կունենանք, բայց կաշխատենք նաեւ, որ այդ նեղ մասնագետներն էլ մեր մարզում կան եւ իրենց ծառայությունները մատուցեն մեր բնակչությանը։ Պետք է ասեմ, որ տարբեր համայնքներում ամբուլատորիաներ, բժշկական կենտրոնների վերանորոգումներ եւ այլ եւ այլ, եւ սա վերջին տարիներին նաեւ մեր լուրջ ձեռքբերումներից մեկն էր առողջապահության ոլորտի նման շինարարական աշխատանքները։ Այնպես որ ձեռքբերումները իրականում շատ են եւ ես բնականաբար ամեն տարի իմ հաշվետվությունների մեջ փորձել եմ ներկայացնել մեր ձեռքբերումները ըստ տարիների,
Քանի որ 5 տարին լրանում է, այս տարեվերջին որոշել ենք նաև ներկայացնել, թե վերջին 5 տարիներին Լոռու մարզպետարանը ինչ աշխատանքներ է իրականացրել եւ արդեն իմ կողմից կա հանձնարարական մեր վարչության եւ բաժնի պետերին ըստ ոլորտների ներկայացնել վերջին 5 տարիների կատարված աշխատանքների մասին տեղեկատվություն եւ թերությունների նաեւ բացթողումների մասին, որովհետեւ խոսել միայն ձեռքբերումների մասին, անտեսել թերությունները եւ բացթողումները ինձ թվում է ճիշտ չի լինի եւ մենք մտադրություն չունենք երբեք թերությունները կամ բացթողումները կոչելու, այլ ընդհակառակը մենք փորձում ենք այդ թերությունները եւ բացթողումները վերհանել, անընդհատ ներկայացնել, որպեսզի այդ խնդիրների լուծման ճանապարհները գտնենք։ Սա մեզ համար շատ կարեւոր աշխատելաոճ է, որ հենց այդ աշխատելաոճի շնորհիվ նաեւ կարողացանք որոշ հաջողությունների հասնել։ Իհարկե մեզ համար ոլորտներում հաջողության հասանք նաեւ այն բանի պատճառով, որ սկսեցինք ավելի թափանցիկ աշխատել։ Թափանցիկ աշխատելը բերում է նաև, ես միշտ ասել եմ, հիմա էլ ուզում եմ կրկնել, մասնակցային կառավարման։ Ցանկացած ոլորտում, եթե դու կարողանում ես կառավարումը դարձնել մասնակցային, քո աշխատանքը ավելի արդյունավետ է դառնում եւ աշխարհում ամենաարդյունավետ աշխատանքը երևում է, երբ որ քո կառավարումը մասնակցային է, քո կառավարումը թափանցիկ է եւ հաշվետվողական։ Ամենակարևորը, որ դու պետք է եւ պարտավոր ես հաշվետու լինել քո աշխատակիցներին, քո մարզի բնակչությանը կամ քո համայնքի բնակչությանը, այական տարբերություն։ Շատ բարի, եւ նախորդ հարցիս պետք է բնականաբար հաջորդի հետեւյալը, նշում եք, որ Լոռու մարզպետարանը 100%-ով կատարել է իր գործառույթները վերջին տարիների ընթացքում։ Ասելով, որ մարզպետարանը կատարել է իր գործառույթները 100%-ով, դա ամենևին չի նշանակում, որ Լոռու մարզում խնդիրներ չկան։ Դա ամենևին չի նշանակում, որ եղած խնդիրները չեն առնչվում մարզպետարանի հետ եւ առավել ևս ցես հետ, որովհետեւ քաղաքացիների ընդունելություններից մինչև փողոցում ձեզ հանդիպել եւ ինչ որ մի բանի մասին պատմել, դժգոհել եւ այլն։ Խնդիրները որոնք են, որոնք այսպես չկարողացաք լուծել կամ որոնք եք ուզում պարտադիր լուծել առաջնայինությունը ինչպես է։ Այնպես չի, որ մենք գործառույթներից բացի փորձում ենք պատասխանատվությունից զերծ մնալ։ Բնավ։ Եվ չենք էլ փորձում ջայլամի քաղաքականություն վարել, ինչը մեզ հետ է կապված, անենք, մնացածը անտեսենք։ Իհարկե, մենք շատ լավ տեսնում ենք ու գիտակցում, որ մարզում ունենք լուրջ սոցիալական խնդիրներ։ Մարզում ունենք, որի հիմնական պատճառը աշխատատեղերի պակասն է։ Սա ես կասեի հիմնական բացթողում, բայց անմիջապես համարել, որ սա զուտ մարզային խնդիր է, սխալ կլինի, որովհետև վերջին տարիներին աշխարհաքաղաքական իրավիճակի բացասական ազդեցությունը նաև մեր մարզի վրա բացասական ազդեց, բնականաբար աշխարհաքաղաքական իրավիճակի եւ համաշխարհային շուկայի այս բացասական ազդեցությունները անմիջապես իրենց ազդեցությունը թողնում են հիմնականում արդյունաբերական մարզերում։ Օրինակը բերեմ, համաշխարհային շուկայում, երբ որ մետաղի գները անկում ապրեցին, պատկերը տեսանք անմիջապես սագամալու։ Այսօր գործարանը փակված է եւ միայն անվտանգության աշխատակիցներն են աշխատում, մնացածը ազատվել են աշխատանքից։ Պատկերը տեսանք Քիմպրոմում, պատկերը տեսանք թե Ուտում, թե Աղթալայում, թե Ալավերդի քաղաքում։ Այսինքն սա իր բացասական ազդեցությունը չէր կարող չթողնել եւ բնականաբար աշխատատեղերի պակաս լինելը չէր կարող չբերել այն արատավոր երևույթներին, որ այսօր մենք ունենք։ Խոսքս վերաբերվում է արտագաղթին, խոսքս վերաբերվում է արտագնա աշխատանքներին, բայց մենք այս խնդիրները ունենալուն հետ փորձում ենք մտածենք այլ ուղությունների մասին։ Փորձը ցույց է տալիս, որ պետք է քո տնտեսությունը լինի բազմաճյուղ։ Եթե արդյունաբերական մարզ ենք եւ համաշխարհային շուկայի գնային տատանումներից անմիջապես մարզի տնտեսության վրա ազդում է, այս պարագայում պետք է մտածես այլ ուղություններով արդեն իսկ։ Տեսնես, թե արդյունաբերության թելից կախված մնալով, իհարկե տնտեսությունը ցանկացած տատանումներից համաշխարհային տնտեսությունը տուժելու է։
Եվ մենք պետք է դիվերսիֆիկացնենք մեր տնտեսությունը, հատկապես բոլոր տարբեր ուղություններով, որպեսզի եթե արդյունաբերությունում մենք խնդիր ունենք, ապա պետք է զարգացած туриզմ ունենանք, ապա պետք է ունենանք զարգացած գյուղատնտեսություն, չգիտեմ, այլ մնացած ոլորտներ, քաղաքաշինություն, շինարարություն եւ այլն եւ այլն։ Եվ մենք այդ ուղությունով ենք աշխատում եւ փորձում ենք արդյունաբերության ծավալների հետ մեկտեղ նաեւ զարգացնենք տնտեսության մնացած ճյուղերը, որտեղ այսօր գյուղատնտեսությունը մեզ համար գերակա շահ է, գերակա ուղղություն է, որ մենք պետք է կարողանանք զարգացնել։ Եվ քիչ առաջ ես իմ խոսքի մեջ ասեցի, որ վերջին 5 տարիներին 48%-ից միայն վարելահողերի օգտագործման ծավալները հասցրել ենք արդեն 70 և ավելի տոկոսի, անասնագլխաքանակն է ավելացել։ Եթե համատության մեջ տեսնենք, վերջին տարիներին туриզմի, туриստների ընդհանրապես քանակը ինչքան է ավելացել, եւ իհարկե պատահական որևէ բան չի ավելանում, սա ավելացել է մեր ճիշտ աշխատանքի միջոցով, ճիշտ համագործակցության, որովհետեւ այս խնդրում մեզ համագործակցելու ձեռք են մեկնել բոլոր միջազգային և այն կառույցները, ովքեր զբաղվում են туриզմի զարգացման առումով։ Մեր արտաքին կապերն են այստեղ օգնության հասել, հատկապես լոռի, պակա ռեգիոնի և այլ երկրների համագործակցության շրջանակներում, այնպես որ վերջին տարիներին 18%-ով туриստների քանակը ավելացել է, և մենք գյուղեր ունենք, որ ամառվա շրջանում նույնիսկ, ասենք, օրինակը բերեմ Հաղպատը, հիմա արդեն Սանահինում են որոշակի աշխատանքներ տարվում, Օձունում, Արդվիում, Դսեղում, Ստեփանավանում որոշակով, այսինքն սա մեր աշխատանքի շնորհիվ է, որ մենք կարողանում ենք այդ տնտեսության մնացած ճյուղերին էլ ուշադրություն դարձնել, իհարկե կենտրոնում ունենալով արդյունաբերությունը, որովհետև արդյունաբերության ծավալները մեծ են։ Մեզ համար շատ կարևոր է, որ այս բաց թողումները իմ թվարկած աղքատությունը, գործազրկությունը եւ այլը վերացնելու համար մենք կարողանանք նաեւ փոքր միջին բիզնեսին զարգտան, որովհետեւ առանց փոքր միջին բիզնես ունենալու բնականաբար տնտեսությունը արագ տեմպերով չի կարող զարգանալ։ Այս առումով, եթե համապատվենք եվրոպական զարգացած երկրների հետ, ապա տնտեսության մեջ փոքր միջին բիզնեսի ծավալը մոտավորապես 55-60% է կազմում։ Մեր մոտ դա ընդամենը 25% է և երևում է, որ այս առումով լուրջ անելիքներ ունենք։ Խոսում ենք աղքատությունից, իհարկե աղքատության տոկոսը մարզում բարձր է, բայց ես մի կարևոր բան գիտեմ, շատերն են խոսում աղքատությունից, բայց քչերն են խոսում աղքատների հետ։ Սա այնքանով է կարևոր, երբ որ դու շփվում ես այդ մարդկանց հետ, ավելի խորն ես հասկանում, փորձում ես նաև դու ինչ-որ չափով մտնել այդ մարդկանց դրության մեջ, որովհետև միչև չշփվես, միչև չխոսես, չես կարող պատկերացնել, և չշփվելով այդ մարդկանց հետ, չշփվելով մեր համակարգացիների հետ, դու իրականությունից ուղղակի կտրվում ես, և իրականությունից կտրված մարդը չի պատկերացնում թե իր աշխատանքը, թե ներկա իրավիճակը, թե ներկա դժվարությունները, պրոբլեմները, և այս առումով իհարկե մեզ համար շատ կարևոր է նաև բնակության այդ անմիջական շփումը, և ոչ թե այսպես խոսենք խնդիրներից ու ոչ մի բան չառաջարկենք, այլ ընդհակառակ ես գտնում եմ, որ դու պետք է ավելի շատ խոսես այդ մարդկանց հետ, քան այդ մարդկանց խնդիրներից ու ոչինչ չանես։ Շատ բարին, այսպես դասական ուղղությունից փոքրինչ շեղվելով, որ Նոբենդյան, ուզում եմ պարտադիր ասել նաև հետևյալ, վերջին 5 տարիների փորձը ձեր աշխատանքը ցույց է տվել, որ լավ բնակչությունը ձեզ իսկապես սիրում է, ուզենք թե չուզենք այսպես է, ես չեմ ուզում սա ընկալվի որպես գովազ, դա իսկապես այդպես է։ Դուք այսպես անընդհատ հասարակության մեջ եք, անընդհատ տարբեր միջոցառումներից, մինչև այսպես, չգիտեմ, երբ որ ասեմ Քիմպրոմի աշխատակիցները գալիս են ցույց անելու, դուք իջնում եք և հավասարի պես խոսում այն ամենի մասին և ասում եք այն ամենի ինչ կարող եք ասել։ Ինձ հետաքրքիր է, սա ձեր կողմից քաղաքագիտության դրսևորում է, թե ձեր անձն է պարզապես դրսևորվում, որն է ավելի շատ հաղթում աշխատանքի մեջ։ Ես կասեի մարդու տեսակը ընդամենը, որովհետև ես երբեք չեմ փորձում նույնիսկ ինչ-որ մեկին նմանվել,
թեկուս խոսքի, թեկուս ժեստերի, ինչ-որ միջոցները, որովհետև դա տեսակ է, որ դու ինքդ պետք է քեզ այդպես պահես, պետք է հասարակ լինես, եւ ինձ համար շատ կարեւոր է հատկապես մարդկանց շփումների մեջ, որ դու իրենց հետ լինես անկեղծ, ազնիվ, շիտակ, դրանց կարևոր բան չկա, եւ ամենակարևորը, որ լորեցին քեզ ճիշտ է հասկանում, որովհետև դու նրանցից մեկն ես, եւ որևէ մեկը չգիտի իր վաղվա օրը ինչ կլինի, եւ պաշտոնը նույնիսկ մարդու համար ծմահ կամ պապական պաշտոն չի, որ սերնդեսերուն փոխանցվի, բայց մարդ պետք է պատասխանատվության զգացում ունենա, հասկանա, որ տարիներ հետո, երբ որ ինքը այդ պաշտոնում էլ չի լինի, հետ նայի, արդյոք ճիշտ է աշխատել, արդյոք ինքը ուղիղ է անցել այդ ճանապարհը, որ պետք է անցներ, սա կարևոր բաներ են ընդհանրապես հայ մարդու համար, հայ պաշտոնյայի համար, որ պետք է բոլորը կարողանան անցնել։ Ինձ համար ամենակարևորը մարդկանց շփումների մեջ, նորից եմ կրկնում, դա անկեղծությունն է, դա պարզությունն է, դա շիտակությունն է եւ ճշմարիտ լինելը ամենակարևորը։ Շատ բարի, եւ նշեցինք արդեն, թե ինչ տվեց 5 տարվա ձեր կառավարումը Մարսում, բայց շատ հետաքրքիր է նաեւ համոզվածում հեռուստադիտողներին եւս, թե այս 5 տարիները ինչ խլեցին ձեզանից։ Հանկարծ ասած, ավելի շատ տվեց, քան խլեց։ Խլեց ընդամենը ժամանակ, որ այդ ժամանակը բնականաբար էլ հետ չես կարող բերել, բայց դա էլ մի փոքր հարաբերական է, եթե դու այդ ժամանակի մեջ հասցրել ես որոշակի կարևոր աշխատանք իրականացնել, դու այդ ժամանակի համար չես ափսոս, բայց եթե այդ ժամանակը գնացել է անիմաստ ու չես հասցրել ինչ-որ բան անել, բնականաբար եթե ոչ հիմա, ապա տարիներ հետո կափսոս ես։ Իսկ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ մի փոքր նաև ընտանիքի մեր անդամների հետ շփում, որը մի փոքր պակաս է եղել, բայց ես համոզված եմ, որ տարիներ հետո այդ պակասը կլրացնենք, մենք դեռ ժամանակ կունենանք ընտանիքի անդամների հետ ավելի երկար շփվելու, այնպես որ հիմա եթե կա պատասխանատվություն քո ուսերին, դու պարտավոր ես պատվով այդ պատասխանատվությունը տանել մինչև վերջը։ Շատ լավ, եւ թերևս իմ վերջին հարցը, այ որպես մարզպետ, ձեզ համար ամենամեծ փորձություններից մեկը սպասվող դիմ ընտրություններն են լրում մարզում մի քանի տասնյակ համանքներում։ Ես չեմ ուզում որևէ տեխնատոյի անուն տանք, եւ այսպես որպեսզի չդիտակվի քաղաքական գովազդ, հարցս հետեւյալն է, որ փաստորեն դուք որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության տարածքային մարմնի ղեկավար եւ որպես լոռու մարզպետ շատ հաճախ այսպես երկու քարի երկու սարի արանքում եք գտնվում, ինչպես եք պատրաստվում աշխատել, որպեսզի ընտրությունները մարզում անցնեն բաց, թափանցիկ եւ այնպես ինչպես հարկնում։ Ընդհանրապես լոռու մարզը այն եզակի մարզերից է, որտեղ ընտրությունները անցնում են ազատ արդար ու թափանցիկ, եւ մենք ամեն ինչ անում ենք, որ ընտրությունները անցնեն հենց այդ տարբերակով, եւ շատ-շատերը ինձ հարցնում են, ասում են, վերջին համապետական ընտրություններին Վանաձորում պարտվեցինք, ես ինչ համայնքում պարտվեցինք, պարտվեցինք, որովհետեւ ընտրությունները փորձում ենք հնարավորինս ազատ արդար ու թափանցիկ անցկացնել։ Մեր լիազորությունների սահմանում մենք ամեն ինչ անելու ենք, որ առաջիկա տեղական ինքնակառավարման ընտրություններն էլ անցնեն բարձր մակարդակով, բայց ես հիմա կխոսեմ որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության մարզային կառույցի ղեկավար։ Իհարկե մեր կուսակցությունն էլ պետք է իր ակտիվ մասնակցությունը ունենա։ Հիմա մենք արդեն քննարկում ենք, թե որ համայնքի ղեկավարին պետք է պաշտպանի Հանրապետական Կուսակցությունը եւ որտեղ ընդհանրապես միգուցե տեխնատու չունենանք եւ այլն, բայց ես վստահեցնում եմ, որ ընտրությունները ամեն ինչ անելու են, որ անցնի շատ
առողջ մտնոլորտում, իհարկե մրցակցություն կլինի, առանց մրցակցության ես ընտրություններ չեմ պատկերացնում, բայց քանի որ սա տեղական ինքնակառավարման ընտրություն է եւ բոլորս պետք է գիտակցենք, որ ընտրություններով ոչ մեր կյանքը սկսվում է, ոչ էլ ընտրություններով վերջանում է։ Ուղղակի մի կարևոր եվրոպական մշակույթ կա, որ դեռ մեր մեջ տեղ չի գտել ցավոք սրտի, կցանկանամ, որ ցանկացած հատկապես տեղական ընտրություններից հետո եւ ընդհանրապես համապետական ընտրություններից հետո պարտվող կողմը իր մեջ ուժ գտնի եւ շնորհավորի հաղթող կողմը։ Եթե նման մշակույթ մեր մեջ ձևավորվի, ես համոզված եմ, որ հատկապես այդ փոքր համայնքներում մտնոլորտը ավելի առողջ կլինի։ Բայց ստացվում է հակառակը, որովհետեւ փոքր համայնքներում հաղթող թիմին չեն շնորհավորում, պարտվողը այդ պարտության զգացումը պահում է մինչև կյանքի վերջ, նույնիսկ փոխանցվում է սերնդեսերունդ եւ վերեացվում թշնամանքի։ Այդ սա մեզ համար լուրջ խնդիր է, պետք է կարողանանք այդ կարծրատիպը կոտրենք, պետք է կարողանանք մարդկանց հետ բացատրական ճիշտ աշխատանք տանել, որ սա քաղաքական պրոցես է եւ քաղաքական պրոցեսների մեջ պետք չի թշնամանալ, որովհետեւ ժողովուրդը ի վերջո իր ընտրությունը կատարում է եւ ժողովուրդն է որոշում, թե որ քաղաքական ուժին կամ որ թեկնածուին իր ձայնը կտա։ Եվ այս առումով մենք իհարկե աշխատանք տանում ենք, բայց դեռ ինձ թվում է, որպեսզի հասնենք մեր ցանկալի արդյունքին, երկար տարիների աշխատանք դեռ պետք է, պետք է սերնդափոխություն երևի, թե որովհետև նույն իմ թվարկած եվրոպական երկրներն էլ հեշտությամբ կամ մեկ ընտրությունով չեն հասել, իրենք էլ այս դժվարին ճանապարհը անցել են, միջև հասարակությունը քաղաքականապես իրոք զարգացել է եւ այդ քաղաքականապես զարգացած վիճակում իր ընտրությունը կատարել է։ Էնպես որ մենք որպես քաղաքական ուժ իհարկե մասնակցելու ենք ընտրություններին, նշեմ, որ մարզում 89 համայնքում ունենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, 75 համայնքում, որից 75-ում համայնքի ղեկավարի ընտրություններ։ Այստեղ Վանաձորի ընտրությունների ֆորմատն է փոխվել եւ Հայաստանի Հանրապետությունում Երևան, Գյումրի եւ Վանաձոր համայնքները արդեն ոչ թե ուղիղ համայնքի ղեկավար են ընտրում, այլ ընտրում են ավականիներ, հետո արդեն ըստ իրենց քաղաքական ցուցակի, հետո ավականին կընտրի համայնքի ղեկավարին։ Սա ես իրականում ճիշտ եմ համարում, որովհետեւ ցանկացած թեկուս փոքր գյուղական համայնք կամ քաղաքային համայնքի ղեկավարի պաշտոն, դա քաղաքական պաշտոն է եւ սա քաղաքական գործընթաց է, որ համայնքի ղեկավարը պետք է քաղաքական պրոցեսներով ընտրվի։ Շատ բարի, եւ եթե փորձենք ամփոփել ձեզ, ինչ դուրս մնաց, ինչ մեկ ավելացնեմ։ Ճիշտ ասած, պատկերացրեք, որ երբ որ դու փորձում ես հասկանաս 5 տարիների քո ձեռքբերումները, ցավոք սրտի ձեռքբերումների հետ ունենք լուրջ խնդիրներ, հիմնականում սոցիալական խնդիրներ, եւ այս առումով ձեռքբերումների մասին ավելի քիչ ես խոսում, քան մտածում ես, թե այդ սոցիալական խնդիրները ապագայում ինչպես ես լուծելու կամ արդյոքի վիճակի ես լուծելու, թե ոչ։ Ես ամենակարևորը լավատեսը, եւ մենք մեր մեջ ուժ ենք գտնելու այն ծրագրերը, որ մարզպետարանը ունի, այն ծրագրերը, որ մշակվել է կառավարության կողմից, պետք է ամեն ինչ անենք, որ օրը առաջ կյանքի կոչվի, որովհետեւ այն իմ թվարկած բաստողումները, խնդիրները, որ ես նշեցի, հատկապես սոցիալական առումով, դա կառավարության ծրագրերի մեջ տեղ է գտած, եւ մենք պետք է կարողանանք իրոք այդ խնդիրների լուծում տանք, այլապես այս խնդիրները վաղը ավելի լուրջ խնդիրներ կստեղծի։ Դրա համար ուզում եմ բոլորը լավատես լինեն, որովհետեւ լավատեսությունը համախմբում է մարդկանց,
համախոհների բանակն է մեծացնում եւ համախոհների մեծ բանակով դու շատ ավելի արագ ի վիճակի ես խնդիրները հաղթահարել, քան մենակ կամ միայն քո աշխատակազմով։ Դրա համար մենք պարբերաբար հանդիպում ենք մեր բնակիչների հետ, փորձում ենք ներկայացնենք ներկայ իրավիճակը եւ անկեղծորեն պետք է ասեմ, որ տեղերից շատ դեպքերում այնպիսի լուծումներ են առաջարկում, որ երբեք դու այդ ուղղությունով չես մտածել։ Իսկ ապագայի նկատմամբ մեր խնդիրները, ծրագրերը իհարկե ունենք կարճաժամկետ ծրագրեր եւս, բայց մենք հիմնականում ուշադրության կենտրոնում ենք պահում երկարաժամկետ ծրագրերը, որը տարիների ընթացքում իհարկե իր դրական արդյունքը կտա եւ իմ թվարկած մի քանի խնդիրները հատկապես ոլորտային, այդ թվում ՏՏ ոլորտը նաեւ, սա երկարաժամկետ ծրագրեր է եւ տարիներ հետո մեր նոր սերունդը կզգա, թե այս օրերին մենք ինչ կարևոր ծրագիր ենք իրականացրել հենց մեր ապագա սերունդների համար։ Շատ բարի, շնորհակալություն եւ մի քանի բան եմ ուզում մաղթել։ Առաջինն է, այսպես կես կատակեզ դուք, որ համանքի ղեկավարները ի վերջո, ինչպես մարզպետարանը, կարողանան իրենց արժեք դրված խնդիրները 100%-ով գործառույթները իրականացնել, ոչ սեփական եկամուտների հավաքագրման եւ օգտակար գործունեություն նաեւ, ինչպես օրնախտանգության տնօրեններ իր ուղղացում նշել, ձեր բոլոր ջանքերը թող հարյուրությամբ հստակվեն մարզի տարբեր ոլորտներում առաջ ընթացին միտված։ Շատ շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ հեռուստատեսության բացառիկ հարցազրույցն էր լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շառնակում ենք թողարկումը, Ահնիձոր համայնքում շաբաթը խորհրդանշական էր։ Ալեքսանյանների ընտանիքը համայնքի կենտրոնում խաչքարե կանգնեցրել, որը նվիրված է Արցախյան պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Սարքանդակագործի պապի երազանքներ, մանրամասները ռեպորտաժում։ Լոռու մարզի Ահնիձոր համայնքի կենտրոնում հավաքվել են համայնքի բնակիչները, հյուրեր հարակից համայնքներից, Վրաստանից, ինչպես նաև Ռուսաստանից։ Բոլորին համախմբել էր մեկ նպատակ. Հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ կանգնեցվեց Արցախյան պատերազմի ժամանակ զոհված հերոսների հիշատակը հավերժացնող խաչքար։ Խաչքարի օծման արարողությունը կատարեց Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Օհան Քահանա Լուսարարյանը։ Վերջինս ներկաներին փոխանցեց Գուգարաստեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Սեպու Արքեպիսկոպոս Ջուլջանի ողջույնի եւ շնորհակալանքի խոսքը։ Հայ մեր, բորեգինս ես, Սուրբ Եղիցյանուն քո, Եղեցի արքայություն քո, Եղիցին գամ քո, որբես Եղինը Սևեգրին, սած մեր հանապասոր Տուն մեզ այսօր, ետ հոմ մեզ պարդիս մեր, որբես եմ մեկ հոնք մերոց պարդաբանանց, եմ մի դանիզ մեզ իպործություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքոյ արկայություն, եզրություն եպ պարկ հավիդյանս ամեն։ Ալելույա, ալելույա, օրհնեսի եվ սարապեսի խաչքարս, այս նշանով։ Քանդակագործ Արմեն Ալեքսանյանը նույնպես Արնիձոր համայնքից է, վերջինս նշում է, որ խաչքարի կանգնեցման միտքն առաջացել է մոտ 3 տասնյակ տարի առաջ։ Այդ ժամանակ Արմենը նոր էր սովորում քանդակագործություն, նրա պապը Անաստաս Անտոնյանը խնդրել է թորանը, որպեսզի տարիներ հետո խաչքար կանգնեցնի իր ծննդավայրում։ Քարեի տարի դրած ինձ համար քանդակում էի, սարքում էի, պապս մտեցավ, ասավ՝ տղա ջան, երբ որ զգաս, որ սովորել ես գործը, օրերից մի օր, երբ կցանկանաս, մի հատ գյուղի հուշարձանի մոտ խաչքար կանգնեցնես զոհերի համար։ Պապիս 90-ամյակներ լրանում, ես էլ ցանկացա իա ծննդյան նվեր անել այս խաչքարը, գյուղին նվիրել, ավելի ճիշտ մեր Արցախ աշխարհի նահատակներին։ Երիտասարդ քանդակագործը հուշակոթողներ ունի կանգնեցված Լորուտ և Մարձ համայնքներում, որոնք նվիրված են Արցախյան պատերազմի զոհված հերոսներին և ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Ցանկանում եմ մեր հայոց աշխարհին խաղաղություն լինի, որպեսզի սրանից հետո խաչքարերը կանգնացնենք հաղթանակների համար, տոների համար,
լավառիթներով խաչքարեր կանգնեցնենք։ Խաչքարի բացման արարողությանը ներկա էր նաև Թումանյան համայնքի ղեկավարը, վերջինս կարևորելով նմանատիպ միջոցառումները, նշեց, որ դրանց միջոցով ամրապնդվում են հասարակություն, գյուղական համայնք, կապը։ Առաջին հերթին հենց գյուղ գալը դրանց հետ կարելի ասել հայրենասիրությունն է։ Երկրորդը մեր արցախյան պատերազմի հերոսներին են հիշում, բոլորն են։ Մեր պապերին են հիշում այսօրվա օրով, որ չէ որ այս գյուղից դա քանի մարդ է գնաց պատերազմի մասնակցել։ Հայաստանի գրողների միության Լոռու մարզային կենտրոնի անդամ Լենա Անթարանյանը նույնպես մասնակցում էր միջոցառմանը։ Խաչքարի բացման կապակցությամբ բանաստեղծուհին ստեղծագործությունը վիրեց բոլոր այն հուշակոթողներին, որոնք նվիրված են զոհված հերոսներին։ Ստեղծագործությունը կրում էր զրույց անհայտ զինվորի հուշարձանի առջև վերնագիրը։ Անհայտ զինվորների հուշարձաններ, ես ձեր երազներից լույսի գետ եմ մանում, վերնաշապիկ գործում տիեզերքի համար, որնաջերմության մեջ հիշողություն պահի անհայտների մասին, անհայտների, սյուներ հայտնիների, կանգնած փարոս հաղթանակի հուշարձաններ զոհվածների։ Ալեքսանյանների ընտանիքի այս նվերը համայնքին հոգու պարտքն էր։ Խաչքարը դեռ շատ սերունդների կհիշեցնի Անաստաս Անտոնյանի ցանկությունը, նրա սերունդների բարերարությունը և արցախյան պատերազմում զոհված հերոսներին։ Օրվա ավարտին Տելուս Արարյանի գլխավորությամբ օրհնվեց և ներկաներին հյուրասիրվեց մատաղ։ Օրհնեցի Սեղանի լիութիւն սեղանակիցներս, մատաղս և համայն սեղանակիցներս, անվան փոր և որդո և օգնի սրփո ճշգեսու խաղաղությամբ զգերագուրս, որ բարգեւյալ է մեզ դիամն է, օրհնյա դեր բարգեւս յուր ամեն։ Պաշա Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Ահնիձոր։Տեղափոխվենք Լոռու մարզի Գարգար համայնք, այստեղ էլ կրթության և գիտության նախարարության ենթակա կառույցներից մեկի նախաձեռնությամբ երեխաները մասնակցում են ուսումնամարզական վարժանքների։ Վրանային ճամբարի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Արշավներ, ուսուցողական դասընթացներ, հայրենիքը բացահայտելու հնարավորություն, փորձությունների հաղթահարում և այլն։ Սրանք այն քիչ բաղադրիչներն են, որոնցով երեխաները մոտ 10 օր զբաղվելու են Լոռու մարզի Գարգար համայնքի տարածքում գտնվող լանջերից մեկում։ Հանրապետության մարզերի, Երևանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մոտ 200 պատանի ու պարմանուհի մասնակցում են Հայաստանի կրթության և գիտության նախարարության հանրապետական մանկապատանեկան կենտրոնի կազմակերպած վարժանքներին։ Նմանատիպ միջոցառումները կենտրոնի կողմից կազմակերպվում են արդեն կես դարից ավելի։ Նպատակն է եկող սերունդների մեջ ձևավորել ինքնուրույնություն, հարստացնել աղետների պարագայում անհրաժեշտ գիտելիքները, ինչպես նաև զարգացնել ռազմահայրենասիրական դասյարակությանը։ Առաջինը երեխաները սովորում են ինքնուրույնություն, կոփվում են, կազմակերպում են ինքնասիրում, ուրեմն բացուկների հաղթարում, գետանցումներ, կողմնորոշում կողմնացույցով, քարտեզագրություն, ընկերասիրություն, մենք կապող ենք որպես պետական կառույց Երևանը մարզերի հետ։ Խարույկի մոտ ապրում ենք, խարույկի մոտ ասնուխում, խարույկի մոտ երգում ենք, երգում ու պարում։ Խարույկի մոտ ապրում ենք, խարույկի մոտ ասնուխում, խարույկի մոտ երգում ենք, երգում ու պարում։ Յուրաքանչյուր տարի հենց այս երգն է ազդարում վարժանքների սկիզբը, այս անգամը ևս բացառություն չէր։ Միասին երգեցին, ուրախացան, իսկ կազմակերպիչները մասնակիցներին ներկայացին վարժանքների կարևորությունն ու անցկացման նպատակը։ Վարժանքների ընթացքում կլինեն նաև մրցումներ, կազմակերպիչներն ակնկալում են անզիջում պայքար ու արդար հաղթանակ։ Ամենակարևորը, մենք պատրաստում ենք զինվորներ, դա կապ չունի, աղջիկ տղա, իրանք պատրաստ են և շատ երեխաներ կամ որ գնում են բանա գալիս են, ասում են մենք արդեն որոշ դժվարություններ հաղթահարում ենք։ Այս տարի ուսումնական վարժանքներին մասնակցում են Լոռու, Տավուշի, Շիրակի, Վայոց ձորի, Գեղարքունիքի մարզերի, Երևան քաղաքի, ինչպես նաև Ստեփանակերտի թիմերը։ Արցախի թիմի ղեկավար Էմիլ Հովանեսյանը նշեց, որ նմանատիպ վարժանքները կոփում են այսօրվա պատանիներին, ովքեր վաղը պիտի դառնան հայրենիքի պաշտպաններ։ Սպորտային զբոսաշրջության մեծ ուշադրություն ենք դնում, որովհետև մենք գտնում ենք առաջի գծում։ Պետք է միշտ պատրաստ լինենք, որ դիմադրել և առաջ գնալ։ Դրա համար մենք կազմակերպում ենք երթաշավներ և մեր աշխատանքը ուղղված է այդ ուղղությամբ, որովհետև այսօրվա մեր պատանին վաղվա զինվորն է։
Շատերն արդեն երկար տարիներ է մասնակցում են ուսումնական վարժանքներին, տարեստարի զարգացնում են իրենց գիտելիքներն ու հմտությունները, իսկ ովքեր առաջին անգամ են մասնակցում, փորձում են յետ մնալ։ Ըստ մասնակից տղաների, նմանատիպ միջոցառումները լավ հնարավորություն են կոփելու եւ պատրաստվելու ծառայությանը։ Արշավներ են կազմակերպվում տվյալ տարածքում, որտեղ որ կազմակերպվում է այդ միջոցառումը, ծանոթանում են հենց տեղանքի հետ։ Կարևորությունը մեծ է, մենք տարբեր տեղերից եկած երեխաների հետ ծանոթանում ենք եւ կոփվում ենք։ Ամենակարևորը այն է, որ կարողանում ենք երեխաների հետ ընդհանուր լեզու գտնել, մեկս մյուսին ենք լավ հասկանում, այսինքն ընկերասեր ենք ավելի շատ դառնում, հայրենասեր եւ ամենաշատը բնապահպան, այսինքն շարունակում ենք մաքրել նույնիսկ տարածքները, իրար հետ խաղալ, ըպասում արշավանքների մասնակցել, ու ամենի շատ լավ է այդ։ Արշավների ժամանակ սովորում ենք պալատկավրանները ավակել, քանդել, գետնանցում բարձունքների հաղթարում եւ անտառային կյանքին ենք հարմարվում։ Առաջին օրվա կեսին արդեն սկսված են մրցումները։ Առաջին օրը թիմը պետք է հաղթարարի տարբեր դժվարություններ, մնացած օրերին կմասնակցեն արշավների, քարտեզագրման դասընթացների եւ այլն։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գարգար։ Տեսանյութ հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի խարույկահանդեսի եւ հարիսայի արարողության մասին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի վերջին արարողությունները ամենահիշարժանն են սկաուտների համար։ Հայաստանը ճանաչելու բուրուն ցանկության հետ համատեղ բանակումի մասնակիցները տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպում նաեւ ճամբարի տարածքում։ Արդեն ավանդույթ դարձած խարույկահանդեսը կատարվում է մեծ տոնախմբությամբ ու լիդերական զգացումներով։ Խարույկահանդեսի արարողությունը սկսվում է օրհներգներով։ Հետո հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի Երևանի բանակումի փողային նվագախմբի երաշտության ներքո սկաուտները հարթակ են գալիս, բարձրաձայնում կարգախոսերը։ Բանակումի անդամներին իր ողջույնի խոսքը հղեց հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան գրասենյակի փոխտնօրենը, օրհնության խոսք ասած Գուգարքի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Սողոմոն քահանա Ավետիսյանը։ Իմ օրհնությունն եմ բերում Գուգարաց թեմի առաջնորդի գլխավորությամբ եւ իմ ներկայությամբ։ Շատ ուրախ եմ այս տարի եւս ձեզ տեսնելու Հայաստան աշխարհի հողի վրա։ Օրհնություն ստանալուց հետո բոլորը շտապում են խարույկի մոտ մասնակցելու հանդիսավոր արարողությանը։ Այս տարի խարույկը վառելու պատասխանատվությունը պատիվը տրված էր Տեր Սողոմոն քահանա Ավետիսյանին, Հովի Գյորդեկյանին եւ Ռայմոնդ Հարությունյանին։ Խարույկահանդեսին հաջորդեց արդեն սկաուտների կազմակերպած միջոցառումը, որտեղ աշխարհի տարբեր անկյուններից եկած երիտասարդները հյուրերին ներկայացան հայկական ավանդական երգու պարով, ասմունքով ու ցուցադրական այլ ելույթներով։ Սկաուտական ճամբարի ընդհանուր պատասխանատու Ռայմոնդ Հարությունյանի խոսքով խարույկահանդեսը մի քանի խորհուրդ ունի։ Գլխավորը հաշտեսման խորհուրդն է. սկաուտները այսօր մոռանում են բոլոր գժտությունները եւ առավել լավ դրամատերվածությամբ շարունակում ճամբարային առօրյան։ Խարույկը ընդհանրապես սկաուտների համար նշանակում է, մենք արդեն կարևոր է, որ ստեղ աշխատում ենք, յարեց շփվում ենք, տարբեր բնավորություններ, տարբեր կուլտուրաներ, պատահում է, որ մի խնդիրներ պիտի առաջ գա։ Սկաուտները համոզված են, որ այդ կրակով ինչ որ խնդիր կամ հոգնածություն կամ անախորժություն կա, լսում ենք այդ կրակի մեջ, վառում ենք եւ սկսում ենք օրը առաջուց ամեն ինչը մոռացած։ Եվ նույնպես քուր եղբայրներ շարունակում են մեր բանակում։
Ավանդույթներից է նաև հարիսայի արարողությունը։ Հայկական ավանդական հարիսայի պատրաստման աշխատանքները մեկնարկել էին 1 օր առաջ։ Ավանդական հարիսան պատրաստում են մայրիկները։ Հարիսայի արարողությունը սովորաբար կազմակերպվում է, երբ արդեն սկաուտների Երևանի խումբն է բանակում գալիս։ Հարիսայի պատրաստման երկար ու ձիգ գիշերվան հաջորդում են դրաօրհնությունն ու հյուրասիրումը։ Ճաշակեսու խաղաղությամբ սկիրակուրս, որ պատրաստյալ է մեզի տյաղներ, օրհնյալ է դեր իբարքևս յուր, ամեն։ Ըստ հոգևորականի, հարիսայի այս արարողությունը համախմբման խորհուրդ ունի և գովելի է այն, որ հյուրերը չեն ճաշակում առանց օրհնության։ Խորհուրդը հարիսայի նրանում է, որ հարիսան մեջի այդ հատիկները խորհրդանշում են հայությունը, և հարիսա մեջ գտնվելով մենք պատկերացնում ենք, որ այն հայերը, որ սփռված են աշխարհով մեկ, ուրեմն հարիսան միավորում է, այսինքն մայր հողը, մայր Հայաստանը այսօր այս նպատակով, որտեղ որ հավաքվում այս բանակատեղին այս երիտասարդությունը, միավորվելու խորհուրդն է և հաղորդակից լինելը մայր հայրենիքին և մայր հողին։ Հարիսան պատրաստող ծնողները մեծ ուրախությամբ ու պատասխանատվությամբ են վերաբերվում այս արարողությանը։ Վերջիններից խոսքով այն մեծ կարևորություն ունի թե սկաուտների և թե իրենց համար։ Այդ ավանդույթը, երբ Ստեփանակավարը բացվեց 9 տարի առաջ, արդեն որոշվեց, որ շարունակվի այդ ավանդույթը, ստեղ իղբար Գևորգ Սանտուրյանի իհարկե գլխավորությամբ, ստեղ առաջի անգամ պատրաստվեց հարիսան, որը մեր միշտ ընդհանրապես պատրաստումը մեր ծնողած ցանցնախումբը, մեր Երևանի սկաուտական խմբի ծնողած ցանցնախումբն է պատրաստում։ Գալիս են 2 օր առաջ, սկսում են գիշերից, ավիճև գիշերը առավոտվա ժամը աշխատում են հարիսան պատրաստելու համար։ Մենք բոլորս ենք պատրաստում այսօր ավանդական ելույթը, հերիսա գանենք, մենք սկաուտականի դիգնացն ենք Հոպենուտմենի, հայկական բարեգործական ընդհանուր միությունը աս բանակավայրը լա, որպեսզի հոս հավաքվին, բոլոր երկիրները գուքան, մենք այս հիմա սիրիահայկա, բարսկահայկա և դեղացիները գա, բոլորս մեկ իրար հետ պիճաշակենք հերիսեն, հրամեցին կերեք։ Առաջին անգամ եմ գալիս ու շատ լավ, շատ մեծ տպավորությունները, ես ինձ համար նորություն էր։ Մենք 4 տարի առաջ Սիրիայից ենք եկել, հիմա իմ երեխաները մասնակից են այս բանակումին, ես շատ գոհ ենք ամեն պայմաններից, ամեն ինչից։ Այսպիսով սկաուտական բանակումից մեկնում են աշխարհի տարբեր երկրների ժամանած սկաուտները, նրանց փոխարինելու են գալիս Երևանի խմբի սկաուտներն ու փողային նվագախմբի ներկայացուցիչները։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը այս տարի էլ հանձնարար նախաձեռնել ու իրականացնել սկաուտական ճամբարը, որն առաջին հերթին միտված է Սփյուռքահայ երիտասարդների հայրենաճանաչությանը։ Մեր միության տարբեր մասնաճյուղերի սկաուտական խմբերի համար այստեղ հավաքավայր է դարձել։ Եվ ընդհանրապես ամեն տարի մի նոր երկիր ավելանում է կամ մասնակցում է 2-րդ անգամ։ Սա խոսում է այն մասին, որ ճամբարը իսկապես իր բովանդակությամբ, իր ոգով, իր նախապատրաստական բարձր մակարդակի աշխատանքով գրավիչ է դարձել մեր բոլոր մասնաճյուղերի սկաուտական խմբերի համար, և նրանք անշուշտ այստեղ վայելում են, նախ հայրենիքում են լինում, առաջին հերթին այս բնության գրգում են լինում և փաստորեն շաղգապում են հայրենիքի հետ, և մեր գլխավոր նպատակն էլ դա է անշուշտ։ Շատ հաճելի, շատ լավ բաներ ենք սովորում այստեղ։ Եվ իրար հետ մտերիմանում ենք, ընկերանում ենք, և այս կապը շարունակվում է, մինչև նորից հավաքվենք իրար շուշ։ Պնդությունը և օձը շլավոր է, մենք դուբեի գաբրինք, շաշադակ է և շոք է։ Ճիշտ է, որ ասենք հայերը մոդիկ են իրարու և ասենք ագումբ ունի, քնությունը շատ ավոր է, ասենք ագումբի գանքը ավոր է, սկաուտական գանքը ավոր է, ավոր է, ավոր է։ Նոր ընկերներ ենք ճարել, միասին երկել ենք, խաղեր ենք խաղացել, սարքավորումներ ենք սարքել, իրարից բաներ ենք սովորել։ Ամենահետաքրքիր մաս դա, որ մեր բոլոր ընկերների հետ միացել ենք աշխարհի ամեն տեղերի հայերով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Թեժլեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։